Հաղորդումը Վիտամին ակումբի տարբերակով։ Խնդրեմ։ Այս նկարին նայեք եւ ուղղակի կռահեք, թե ով է, դա է հաղորդման իմաստը։ Ոսկի կռահելը բանից, որ ասում ես, տես կռահել, ասենք, դեպքեր ա եղել, որ խոսքի կռահել են, էլի, ասենք, մարդիկ, խոսքի ա կարող ա մեզի ոչ մի բան իրանք խոսքի, տարբեր ձևի ալում, ասենք, սաղ հետ ընկերություն չես անի։ Չեմ ճանաչում։ Իրան չգիտեմ։ Չեմ ճանաչում։ Չէ, չեմ ճանաչում։ Չգիտեմ։ Չեմ ճանաչում, չէ։ Չէ, չեմ ճանաչում, օքեյ։ Չեմ ճանաչում։ Ընկեր ջան, ճիշտն ասած չգիտեմ էս ով ա, բայց դե քանի առիթը կա, մի հատ ասեմ, էլի, ցավը տանեմ։ Արա ախպերս, նենց վատ ա ստե վիճակ, ախպեր, էս ինչ ախպեր, էս ինչ օրն է գցես ժողովրդին, ախպեր ջան։ Արա մետրոն, ախպեր, եղած եմ ամենաէժան բաներ դարձրին, ախպեր, 100 դրամ։ Հենա կաթի լիտրը, ախպեր, դարձրել են 5000 դրամ։ Ախպեր, էսի ապրելու ձև ա, ընկեր, ախպեր, մարդ էլ իրա երկրում չկարնա ապրի նորմալ ձև։ Շինարար է։ Ինքը շատ հայտնի պրառաբ ա։ Կարծեմ ինքը վարպետ ա, ռեմոնտ անում, ինչ անում։ Ճարտարապետ ա։ Հա, կարծեմ Ալեքսանդր Թամանյանն ա, չէ՞։ Ախպեր ջան, էս տղան երգեր ա շինում։ Հայոց երկրի հայ շինարար։ Չեմ ճանաչում։ Չճանաչեցի։ Լավն ա, բայց ճիշտն ասած չգիտեմ։ Չէ, էս աղջկան չեմ ճանաչում։ Չգիտեմ, բայց լավիկն ա։ Արա ախպեր ջան, ես չեմ ճանաչում այս աղջկան, ընկեր ջան։ Ուզում ես։ Արա, ես չեմ ճանաչում, բայց Ա, ես ասում եմ ով ա, Քիմ Քարդաշյանն ա։ Քիմ Քարդաշյանն ա։ Է, Քիմ Քարդաշյանն ա։ Քիմ Քարդաշյանն ա։ Հա, դե էսի Քիմ Քարդաշյանն ա։ Ա, ես ասեմ ով ա, ընկեր ջան, էսի Քիմ Քարդաշյանն ա, գիտենք, ախպեր ջան, կարգին աղջիկ էր, մի օր գնաց սևերես էլ ա, բառից բուն իմաստով։ Ոնց էր։ Ախպեր, լավ լսեջ, հա, ախպեր, ծերը ծերին հասցնում է, մեռնեմ կյանք, էդ սև գործերը։ Ջահել տղա եմ, ախպեր, ուսումնարան ավարտել եմ ու այսօրվա դրությամբ իմ մասնագիտությամբ չեմ աշխատում, ախպեր ջան։ Խի իմ երկրում ինձ հնարավորություն չլինի, ախպեր ջան, ես իմ մասնագիտությունով աշխատեմ, ախպեր։ Գնալով սնունդը թանկանում է, ախպեր, գնալով, ախպեր։ Այս սրան չեմ ճանաչում։ Եթե չեմ սխալվում, Борис Моисеев։ Հա, հա, կարծեմ երգիչ ա, Էլթոն Ջոնն ա։ Երգիչ ա, Էլթոն Ջոնն ա։ Ասիկեն Էլթոն Ջոնն է։ Արա, անգեր ջան, մի հատ հեռու տարես նկարը, ախպեր ջան, արա։ Շարժվենք ըստ անցյալների, էլի մարդկանց կառուցածների, իրանց հիմքի վրայով, մանով, արժեքներով, ընկեր ջան, հիմա ինչ ես խոսքի բերել ես էս նկարը, կոխում ես աշկներս։ Իսկ անունը գիտեք, անունը։ Անունը, ախպեր ջան, խոսքի լսել եմ, ինչ որ ասվել է, ասենք, ես իմի ետի հիմք չեմ համարում, բայց իմ լսածն եմ քեզ ասում։ Ոնց էր անունը, ոնց էր։ Ախպեր, չէ, լեզվից ծերին ա, ախպեր, մի վայրկյան, չէ, Գ-ով էր, ախպեր։ Հա, ասա, Գ-ով էր։ Հա, Գելթոն Ջոն։ Ապե, էսի Էլթոն Ջոնն ա, ապե։ Բանակում իմ ալխասն ա։ Հա, էսի էն բանակումի մեջի գեներալն ա, այն, որ ջազ կլուբ ունի։ Հա, Մալխասը։ Չեմ ճանաչում, չեմ ճանաչում։ Բանակումի գնդապետն ա։ Էս ո՞վ ա։ Բա դու ո՞վ ես այդ տղա։ Չեմ ճանաչում։ Չեմ ճանաչում։ Հաստատ արա։ Հա, ասում եմ չեմ ճանաչում։ Ճանաչում ես էս մարդուն, ապեր։ Չէ։ Հաստատ։ Հա։ Հաստատ արա։ Չեմ ճանաչում։ Մեծ ուշադիր նայել։ Չեմ ճանաչում։ Ես իմ թե։ Էս անձնավորությունը ձեզ ծանոթ է։ Արա, ընկեր ջան, դու մեզ ինչի տեղ ես դնում, ենք կարող է գիտես խոսքին ես նկար ճանաչող ըստ ճանաչման արտահայտող ըստ արտահայտման բռնցնող տղեկից ենք, ընկեր ջան, չկա տես բան, եթե ուզում ես էդի իմանաս, գնա ուրիշից իմացի, նես մեկից, որ ասած մենք գտնելու ենք, իմանալու ենք, որ ինքն է ասե, ու խոսքի աղբեր ջան, իր այդ հարցերը անելու լուծվելու է, ինձ մի հարց ես հաստատ բալի չեմ անելու նորոյին։ Ճանաչում եք էս անձնավորությանը։ Իսկ դուք էս անձնավորությանը ճանաչում եք։ Ահա, ճանաչում ենք ընկեր ջան, խոսքի ընկերներին էլ գիտենք ամեն ձև, էսի Միշոնն է։ Էսի Միշոնն է։ Հա, էսի Միշոնն է, հայթի Միշո։ Էսի հայթեմի Միշոնն է։ Ասիկ Միշոնն է։ Իսկ իրան ես չեմ ճանաչում։ Էսի Գուրգեն Դաբաղյանն է։ Էսի նոր մեր հետ է։ Ոնց։ Իհարկե չեմ ճանաչում։ Էսի բան ա, էս կոշիկի մատերիալ ա ոնց որ։ Էս կրակադիլ Գենան ա։ Չիբուրաշկայի պապան էր, տոլի քավորը։ Կրակադիլ Գենան ա։ Հա, կրակադիլ Գենյանը։ Ասենք խոսքի գազանանոցներում հիմնականում խոսքիներ չի, որ ասենք հաստատ իրա համար ասենք գնացում կան էլի կարգին կենդանիներ կան, որ խոսքի եթե գնում ենք ամեն մեկին է մեր չափով հասնում ենք։ Կոկորդիլոս Գենան ա։ Հերիքը, հերիքը, էսի շատ էր ընկեր, էսա որ էս կրակոդայլը։ Ասենք ամեն անգամ որ խոսքի լինում ա, աղբեր ջան, կյանք ա, չէ, ասենք խոսքի եկավ, աղբեր ջան, դժբախտություն ա։ Կրակ, իսկ էս մարդուն։ Էսի Անտուան դե Սենտ-Էգզյուպերի։ Ու եթե խոսքի ասենք մի վիշտ ա։ Հա, դե էս Անտուան դե Սենտ-Էգզյուպերին ա։ Անտուան դե Սենտ-Էգզյուպերի։ Անտուան դե Սենտ-Էգզյուպերի։ Անտուան դե Սենտ-Էգզյուպերին ա։ Անտուան դե Սենտ-Էգզյուպերի։ Անտուան դե Սենտ-Էգզյուպերին։ Անտուան դե Սենտ-Էգզյուպերին։ Ապեպես լուչը գցի կրակադիլ Գենան։ Անտուան դե Սենտ-Էգզյուպերի։ Չեմ ճանաչում, չեմ ճանաչում։ Մի հատ մի հատ կօգնես, մի հատ ասենք։ Չեմ, հաստատ չեմ հիշում։ Մի րոպե։ Մի րոպե կգաք։ Մի րոպե եկեք, էլի։ Հա, ինչ ա։ Ճանաչում եմ։ Ճանաչում եք։ Ոնց բանն ա, չէ՞։ Դուք էլ էլի եկեք մի վայրկյան։ Հիմա եկեք, էլի, մի րոպե գաս։ Տղեկ, որ գաք։ Որ տեսել եմ։ Որը Լևոն Տեր-Պետրոսյանն ա։ You better watch me. You better watch me.